Դաշնակները որոշել են Բրյուսելում Փաշինյան Իլհամ բանակցություններին զուգահեռ բողոքի ակցիա կազմակերպել Հայաստանի Հանրապետության և Հայաստանի վարչապետի դեմ։ Սա ոչ այլ ինչ է, քան ճշում հայկական կողմի վրա բանակցություններում։ Այս հակահայկական և հակապետական սեկտան պետք է արգելվի մինիմալ Հայաստանի տարածքում։ Նյութը Մարթի Ռոսիա Facebook-յան էջից։ Մաքսիստական մորուքով, մանկապարտեզային անունով ու մարգոսիմոնյանական մեթոդներով այս ռասիստկի ամառային Միկա Բադալյանը արդեն խուճապ է առաջացնում հասարակության մեջ իր ստերով, թեպա ռուսական կողմը հայտարարել է կապիկներից բուծած վարակ Հայաստանի Հանրապետության արևմտյան կենսաբանական լաբորատորիաներում և իբր 350 մարդ է արդեն վարակվել։ Սրան պետք է վրընդել Հայաստանի Հանրապետությունից որպես սադրիչ և ահաբեկիչ սուտ մատնություն տարածողին, քանի սրա կապիկություններից մարդ իսկապես չէ վարակվել։ Նյութը Facebook-յան էջում գրառել է Տիգրան Խզմալյանը։ Առանց Բոթաս Հայաստան։ Անահիտ Մութաֆյանի գրառումը ծաղրանքի առարկա է դարձել համացանցում։ Անդիմադիր ակտիվիստ Անահիտ Մութաֆյանը Facebook-ի իր էջում գրառում է կատարել, որտեղ կոպիտ և վիրավորական բարերով անդրադարձել է ընդդիմության կազմակերպած հանրահավաքի և ակցիաների քաղաքացիներին, գումարով մասնակցելու վերաբերյալ խոսակցություններին։ Վերջինս սույն գրառման մեջ հայ ժողովրդի մի հատվածի անվանել է «ժեղ», շեշտելով, որ իր հակած Բոթասները, եթե վաճառի, ապա մեկ շաբաթ այդ հայտարարությունները անողների ընտանիքներին կպահի։ Մութաֆյանը գրառման մեջ նաև նշել է, որ նման հայտարարություններ անողները վերջին 5000 դրամը 2017 թվականի ընտրությունների ժամանակ են տեսել։ Թե ինչ է նկատի ունեցել ակտիվիստը դա ասելով, պարզ չէ։ Ենթադրելի է ընտրությունների ժամանակ բաժանված ընտրակաշարքները։ Նկատենք, որ Մութաֆյանի սույն գրառումը խիստ քննադատությունների առարկա է դարձել, առաջացրել բազմաթիվ օգտատերերի զայրույթ։ Քիչ չեն նաև այն մարդիկ, ովքեր ծաղրանքով և հումորով են վերաբերվել նրա հայտարարությանը, դա արտահայտելով սոցիալական ցանցերի իրենց էջերում։ Նյութի աղբյուր armtimes.com։ Այս իշխանը վատություն անելու համար խելքը իրենը չէ, դաշնակի բնավորության համաձայն։ Ինչու այսօր ակցիաներ երթ հանրահավաքներ չարեցիք։ Թոշակառու մարդ եմ, տանից դուրս եմ գալիս, զբաղմունք չունեմ, զբաղվում եմ էլի, նայում էի ձեր կազմակերպած կրկեսը, ժամանակ սպանում, ուրախանում ձեր անտաղանդ դատարկախոսությամբ, հպարտանում մեր ոստիկաններով։ Ճիշտ է, զզվում էի ձեզ տեսնելուց, բայց գիտեի, որ ժամանակավոր է, զզվում էի ձեր խոսքից, բայց դե ուրիշ բանի ընդունակ լինեիք, ուրիշ բան կասեիք, մի խոսքով վատությունդ քեզ մնա, ուրիշ բան կգտնեմ զբաղվելու։ Նյութը Facebook-յան էջում գրառել է Լովա Եղիազարյանը։ Շնորհակալություն ուշադրության համար, բաժանորդագրվեք մեր ալիքին և եղեք տեղեկացված, ձեր աջակցությունը շատ կարևոր է մեզ համար։